ներկայացնեմ եւ սկսենք։ Ողջունում եմ բոլորին եւս մեկ անգամ Edu Armenia գրթական հարթակից համահայկական միջազգային աշխատաժողովի շրջանակներում։ Սիրելիներս, գիտեք, որ այս ընթացքում մենք բազմաթիվ խոսնակներ ենք ունենում աշխարհի տարբեր ծայրերից։ Ցոլեր Քեշեշյանը, մեր այս վեբինարի խոսնակը, մեզ միացել է Լիբանանից։ Նա աշխատում է Լիբանանում ինստիտուտի միջազգային դպրոցում, տարական դպրոցի ուսուցիչ է։ Նրա կրթական փիլիսոփայությունը հետևյալն է. համատեղել հարուստ փորձառությունը եւ կարեկից, խանդավառ, ռելացի ուսուցիչ լինելու ունակությունը սաների եւ կրթական համայնքի զարգացման գործում մեծ ներդրում ունենալու համար։ Թեման, որը որ այսօր քննարկվի, հետաքննական ուսումնառության ուժն է։ Պետք է ուշադրությունը սևեռեմ հետևյալ հանգամանքի վրա, որ պետք չէ շփոթել հետազոտական ուսումնառության հետ։ Հետաքննական ուսումնառությունը ուսուցման նոր մոտեցում է, որը նպաստում է սաների մոտ հետաքրքրասիրության, ստեղծագործական մտքի զարգացմանը, արդյունքում դասընթացը հնարավորություն է լինում դարձնել առավել նպատակային եւ թիրախավորված։ Հանդիպման ընթացքում ցոլերի խոսքը Վաշակի Արմով նաև գրինի անգլերեն եւ մեր սարքմարության հարցում կոգնի մեր համահիմնադիր Սեդա Քոչարյանը, այդ Արմենիայի համահիմնադիր Սեդա Քոչարյանը։ Հարգելի ցոլեր Քեշեշյան, հարթակը սիրով տրամադրում եմ ձեզ, համեցեք, կարող ենք սկսել։ Բարի ընթացք բոլորիս։ Thank you, Ani, for the introduction. So, as Ani mentioned, I'm going to give the following session in English. And probably Ms. Seta is going to help me out, right, with translation. So let us start. Today's session is going to be about the power of inquiry. And I'm going to be discussing about how teaching and learning we can implement it with implementing with curiosity, creativity, and purpose in the contemporary classroom for the students. The table of contents for today's session, at the beginning, in our first part, we're going to understand what is an inquiry-based learning. In the second section, we're going to find out the differences between an inquiry-based learning and traditional learning. In the third part, I'm going to highlight the role of the teacher and the student in an inquiry-based learning approach. Our fourth section, we're going to observe an overview of an inquiry journey, taking into consideration a sample of in grade two from my experience, how they have actually experienced an inquiry journey. And for our last part will be the conclusion and question and answers from the participants. Սոլեջան, թարգմանեմ, եթե դեմ չեք, մինչև Սահիկը թերթելեմ, մինչև պրեզենտացիան։ Okay, thank you very much. Փաստորեն ասում ենք ուսումնասիրել ենք հետաքննական ուսումնառությունը, անին շեշտեց խնդրում ենք շփոթել, չնայած տիտղոսը թերթի վրա գրել ենք հետազոտական, սա նոր տեսություն է կրթության բնագավառում, ինչով է տարբերվում հետաքննությունը հետազոտությունից, այստեղ շատ կարևորվում է հետաքրքրասիրությունը, հա, սանի, որը սանին դրտում է ուսումնառությունը իրականացնելու, հետազոտությունը իրականացնելու։ Հետազոտությունը կարող է չլինել հետաքրքրության վրա հիմնված, իսկ inquiry-ն կամ հետաքննականը հետաքրքրության, կրեատիվության վրա է հիմնված սանի։ Առաջին բաժնում մեզ ցոլերը կներկայացնի, թե ինչ է ստեղծում հետաքննությունը, հետաքննության վրա հիմնված ուսումնառությունը ինչպես իրականացվում, երկրորդ բաժնում նա կհամեմատի հետաքննական ուսումնառությունը ավանդական ուսումնառության հետ, երրորդ բաժնում կներկայացնի, թե ինչ պետք է իրականացնեն ուսուցիչները հետաքննական ուսումնառության բաժնում, բնագավառում, որն է սաների դերը այստեղ, չորրորդ բաժնում փոքրիկ այսպեսի ճանապարհություն կլինի, այսպես ասեմ, հետաքննական ուսումնառության թեմայի շրջանակներում, օրինակը վերցված է երկրորդ դասարանի հետաքննության թեմայից, եւ վերջում կպատասխանենք հարցերին։ Thank you. So let us start. Before understanding what is an inquiry-based learning, we need to understand the word inquiry, the meaning. So in a very simple way, the definition of inquiry means seeking information throughout questioning and investigation. And this is done by the student in our classrooms, where they can find out different things that interest them through asking questions and through investigation on their own.
Եկեք առաջին հերթին հասկանանք ինչ է նշանակում հետաքննությունը։ Հետաքննությունը բացատրում է հետևյալ կերպ. դա ճշմարտության և տեղեկության փնտրտուքն է հարցադրումների միջոցով, այսինքն հարցաները անդադար հարցեր տալու միջոցով փնտրում են ճշմարտությունը կամ ճշմարտությունը կամ տեղեկությունը։ Շատ կարևոր դեր է կատարում հետաքննության մեջ հարցադրումները, սաների հարցադրումները։ Thank you. So now that we know what is inquiry, let's find out what is inquiry-based learning. So an inquiry-based learning, as a start, it's a constructivist approach, which means that the students have a voice in their own learning. They have an ownership. They take part in their learning. And how does this happen? It starts with exploring, with questioning things that interest them. And naturally, while the students are trying to explore new things, this leads them into investigation, into trying to find a worthy problem that they want to further find out the solution or their answer. So after they are investigating, they start analyzing data, gathering information, and eventually they try to find a solution to their worthy problem. Եկեք տեսնենք, թե որտեղից է սկսվում հետաքննական ուսումնառությունը, որը հանդիսանում է կոնստրուկտիվիզմի տեսություններից մեկը։ Այն սկսվում է աշակերտի մասնակցային ուսումնառությունից, այսինքն աշակերտը այս ուսումնառության մեջ իր մասնակցային դերը ունի։ Աշակերտի մասնակցային դերը սկսվում է աշակերտի ձայնից, հա, երբ աշակերտը հնարավորություն ունի կարծիք արտահայտելու կամ հարցեր բարձրացնելու։ Այնուհետև հաջորդ կայլը դա կարևոր թեմայի ուսումնառության խնդրի բացահայտումն է, եւ որը որ իրականացում է սանը, ինչպես է իրականացում սանը, դա իրականացում է հարցեր տալու միջոցով, գաղափարներ կամ տեղեկություններ հավաքելու միջոցով, այսինքն գործողության միջոցով իրականացում։ Yes. So why do you think we need to implement an inquiry-based learning in our classrooms? So throughout research and trial, it has shown that whenever we are implementing inquiry-based approach correctly in our classrooms, it can actually develop very important skills in a student. The main three important skills that we can develop is the critical thinking skills, problem-solving abilities, and most importantly, lifelong learning skill in a student that actually means that after they graduate or finish school, they on the long term in their daily lives, they can actually become lifelong learners on their own and try to investigate things that interest them. Ինչու հետաքննության վրա հիմնված ուսումնառությունը իրականացնել, քանզի այն զարգաց, եթե ճիշտ ներդնենք հետաքննության վրա հիմնված ուսումնառությունը, ապա այն կարող է զարգացնել մարդու համար կարևոր երեք հետաքրքիր բնագավառներ։ Առաջին հերթին մտածողության բարձր աստիճանների զարգացումն է, մասնավորապես քննական մտածողության հմտության զարգացումն է։ Երկրորդը խնդրահարուց հարցերի լուծման հմտությունն է, հա, զարգացումն է, եւ երրորդը հետաքննության վրա հիմնված ուսումնառությունը զարգացնում է հարատև ուսումնառության գաղափարը սանի մոտ, ով անգամ դպրոցն ավարտելուց հետո ունենալով առաջին երկու կարևոր հմտությունները կարող է իրականացնել իր ողջ կյանքի ընթացքում իրեն հետաքրքրող հարցերի ուսումնառությունը, հետաքննությունը։ So moving on next, we're going to find out the main differences between an inquiry-based learning and a traditional learning. From my experience, I have come from a traditional learning approach. And while I'm now implementing in my teaching the inquiry-based learning, I can see very big differences. I have chosen five major differences that I can highlight in today's session so that you can have a wider understanding. So, starting with our first point, an inquiry-based learning approach is actually a student-centered approach, which means that the teacher over here is a facilitator of learning. Students are now more involved in the construction of knowledge, and throughout the process, they are actively involved. Whereas if I go into a traditional learning approach, this is a totally different teaching, which is where the teacher is in the center, and the teacher is focused in giving out information, which means the lesson can look like a lecture or a assigned reading. And over here, we can see that mainly the teacher is doing all the talking. The students are not involved.
Can I move to the next point or if you don't mind, let me just to translate not to forget all important information. Solen ասած որ այստեղ համեմատությունը իրականացնելու հետաքննության վրա հիմնված ուսումնառության եւ ավանդական մոդելի միջեւ, ընդ որում շեշտեց, որ ինքը գալիս է ավանդական մոդելից դեպի հետաքննության վրա հիմնված ուսումնառություն եւ այս կետը, որ ինքը առանձնացել է, ըստ էության սեփական փորձառության հիման վրա է առանձնացել։ Եկեք տեսնենք, թե ինչ կա հետաքննության մոդելի մեջ, որոնք են հետաքննության մոդելի բաղադրիչները։ Դա աշակերտակենտրոն մոտեցումն է, աշակերտները ակտիվ կերպով ներգրավված են, բաց վերջավորության հարցերն են, բաց վերջավորության ուղղակի հիշեցնեմ, ոչ թե հարցում եք այո կամ ոչ, այլ աշակերտը պետք է վերլուծի, բացատրի, երկար պատասխան տա։ Հիմնված է հետաքննական ուսումնառությունը կյանքի վրա, կյանքի վերաբերող հմտությունների պատրաստման վրա եւ օգտագործում է տեխնոլոգիաներ, որոնք կապակցված են ուսումնառության հետ։ Did you explain so ներողություն ցույց տուք բացատրեցիք ավանդական ուսումնառությունը։ Վերջացեցիք հարցը։ Չէ, ես բացատրեցի առաջին գեդերը, մեկ-մեկ պիտի երթամ, սկիզբը student centered եւ teacher centered ինչպես իրար հակառակ են եւ ինչ է իր իմաստը։ So հիմա երկրորդ point-ը պիտի խոսեմ, որ in an inquiry based learning students are actively involved, which is very natural if it's a student centered classroom. Technically, students are more involved and they are active. Whereas the right opposite we can see in a traditional learning setting where the students are passive learners because the teacher is doing mostly all the talking. Over here, students do not ask a lot of questions because they need to be listening instead and repeating the expected answers. Do I move to the third point, Ms. Seta? Let me just quickly to translate. Ուրեմն, ինչպես նշեցինք, հետաքննություն աշակերտակենտրոն աշակերտներին ընդառնում են իրենց հնարավորությունը կարծիք հայտնելու, ավանդական մոդելի մեջ դա աշակերտակենտրոնն է։ Երկրորդ հետաքննության մոդելի մեջ աշակերտները ակտիվ կերպով ներգրաված են, հարցեր են տալիս, ավանդական մոդելի մեջ աշակերտները пассив լսողների դերում են, այսինքն անընդհատ լսում են։ Now let's move on. Thank you. The third point is very important, which is also part of an inquiry-based learning where the teacher asks open-ended questions. This is very important in our planning stage. We need to be planning ahead of time to keep our questions that we are asking for the students open-ended, where it allows for a wider response from the student side. Whereas the opposite is for the traditional learning, we can see that usually teachers ask close-ended questions, which means that the answer is specific and the student, it doesn't let them to think critically, to think further and wonder about the concept that we are learning about. So this is also related, basically whenever you hear an inquiry-based learning, open-ended questions should come to your mind because it lets the student to think about different things other than the concept that we are learning in the classroom. Երրորդ կետը դա բաց վերջավորությամբ հարցերն են, այս հարցադրումներին պետք է ուսուցիչը կանխավ պատրաստվի, որպեսզի կարողանա նպաստել աշակերտների մոտ հարցադրումների ձևավորմանը, ճիշտ հարցեր տալուն եւ ճիշտ այսպես մտածողության ձևավորմանը։ Մինչդեռ ավանդական մոտեցման մեջ դա փակ վերջավորությամբ հարցերն են, որոնք միայն այո կամ ոչ են ենթադրում եւ հնարավորություն չեն տալիս սանին դուրս գալ մտածողության նոր հորիզոններ, հա, դասարանային շրջանակներից դուրս գալ, հետաքրքրվել մասը ինչ է տեղ ունենում այդ առարկայի թեմայի շրջանակներում։ Our fourth point, which is also another important difference between an inquiry-based learning and a traditional learning, is that the inquiry-based learning is concerned with preparing the kids for life skills, which means that they focus on using and learning content as a means to develop information processing and problem-solving skills, technically preparing them for life after they graduate. Life skills, it can be social skills, critical thinking skills, self-management skills, organization skills, which is all play a major role in developing the student for later on after they finish school. The right opposite is seen in a traditional learning, and we can see it a lot in students graduating from a traditional learning approach. We finish school and we don't know what to do with our lives because we didn't experience real life problems because the school actually is preparing the student just for the next level. They are preparing them to master on a certain content and take the grade A and that's it. They are ready to pass the test and ready to pass to the next grade.
Հետաքննական ուսումնառության մեջ կարևորվում է կյանքի հմտությունների կոմպետենցիաների ձևավորումը, այսինքն այս ուսումնառությունը նախատեսում է ՍԱՆ-ին ձևավորել այնպիսի հմտություններ կոմպետենցիաներ, որ նա կիրառելու է դպրոցն ավարտելուց հետո։ Դրանք կարող են լինել սոցիալական հմտությունները, հա, ինքնակազմակերպվածությունը, ՍԱՆ-ի քննական մտածողության զարգացումը կամ խնդրահարույց հարցերի լուծումը։ Մինչդեռ ավանդական ուսումնառության մեջ ամբողջ այդ ուսումնառության գործընթացը հիմնված է գնահատականի կամ հաջորդ մակարդակի համար շեմ ապահովելու վրա։ Այսինքն ամբողջ ուսումնառությունը ավանդական ուսումնառության մեջ հիմնված է նրա վրա, որ աշակերտը ձեռք բերի գիտելիքներ, որը նրան հնարավորություն կտա հանձնելու թեստը կամ լավագույն դեպքում անցնելու ուսումնառության հաջորդ մակարդակ։ Thank you. And our last point, which is very crucial because we nowadays, as you know, technology plays a very important role in our lives and also in a student life. And it is implemented in our classrooms, in our activities, in our daily lives. So in an inquiry-based classroom, technically we see the technology is used with the learners to find resources, to research, to gather information, and to guide them in investigating their concept or their question that they have in mind. And for a traditional learning, it's basically they learn how to use a certain program. They just have a IT classroom where it teaches them simple skills, how to use a computer or how to use an iPad. In an inquiry-based learning, we're moving forward. We're using the technology as a way to help us out in our inquiry learning journey. Եվ վերջին կետը, դա տեխնոլոգիաների կիրառությունն է, որը անհրաժեշտ է ուսումնառության համար։ Եթե դիտարկում ենք հետաքննության մոդելը, ապա տեխնոլոգիաները դրան գործիք են, որը հնարավորություն է տալիս ՍԱՆ-ին դուրս գալ ուսումնառության ներշրջանակներից եւ հետազոտել հետաքննել այն թեման կամ այն գաղափարը, որը իրեն հետաքրքիր է։ Մինչդեռ ավանդական մոտեցման մեջ մենք տեսնում ենք, որ տեխնոլոգիաները համանախագահ դերակատարում ունեն, աշակերտներ սովորում են գիտելիքներ, որոնք օգտագործվում են որոշակի սպეციფიկ ժամանակահատվածում եւ դասարանում կամ դասասենյակում։ Այսինքն դրանք չեն օգտագործում կապ չկա կյանքի հետ եւ չեն նպաստում ՍԱՆ-ի հարատեւ ուսումնառության գաղափարի ձևավորմանը։ I have chosen only 5 differences. Of course there are many, but because of our session time I try to find the major differences between these two learning approaches. Խոսնակը ասաց, որ ընտրել է 5 առանձնահատկություններ, 5 կետեր, որով առանձնանում են այս երկու մոդելները, բայց իհարկե դրանք շատ են, ուղղակի ժամանակի համապատասխանություններ պայմանավորված առանձնացել ամենակարևորները։ Moving on to our next slide, we're going to actually find out what do inquiry teachers do in a classroom let's find out. I have chosen 8 important roles of a teacher in a classroom. The first one is that inquiry teachers link investigations to authentic context and purposes. This means that we show students how their discoveries are connected to the real world beyond the class. Everything that we learn has a meaning, everything is connected to our lives, and it gives a purpose for them to make it related to their daily lives. I would like to give an example. Let's say we are learning about how to calculate percentages. In order to make it more meaningful, what about create a problem and ask our learners to actually calculate percentage of the school water use? This way they can see that how this is implemented in their daily lives and it actually has a purpose behind it. Հիմա եկեք տեսնենք, թե որն է ուսուցչի դերակատարումը հետաքննության բնագավառում, հետաքննական ուսումնառության բնագավառում։ Ուսուցիչը պետք է կարողանա հետաքննությունը, այդ ուսումնառությունը կապել կարևոր տեքստերի եւ գաղափարների նպատակների հետ, որոնք իրական կյանքի հետ կապ ունեն։ Ինչ է սա նշանակում, մի օրինակ։ Եթե դուք սովորեցնում եք աշակերտներին տոկոսները, ապա պետք չէ սովորեցնել զուտ տոկոսները, այլ պետք է այդ տոկոսները կապել օրինակ իրական կյանքի գաղափարների հետ։ Քանի տոկոսն ենք ջրի օգտագործում կամ քանի տոկոսը ջրային ռեսուրսների կամ այդ տոկոսները իրական կյանքում ցանը ինչպես է օգտագործելու։ Այսինքն վերցնում ենք հանձնարարություններ, գաղափարներ, կոնտեքստ, որի հետ ցանը առնչվելու է իրական կյանքում, դասարանից դուրս, դասասենյակից դուրս, իրական կյանքի հետ կապը ամենակարևոր գործառույթն է հետաքննություն իրականացնող ուսուցչի մոտ։ Thank you.
Our second student teacher role is that inquiry teachers provoke, model, and celebrate curiosity, which means that we invite students to explore authentic problems or meet challenges, which will give rise to numerous questions along the way. We build in time for students to raise and explore meaningful questions that later on, this is going to guide them in their investigation skills. So as teachers, we need to give some time for the student to actually wonder and to maybe question things out. And this way, we can help students to see that questions are a sign of great thinking. And it's a way of finding out. This is very important in a classroom. We need to create this environment that asking questions is actually a very good thing. I have experienced students coming from different backgrounds. Most of the students that come, let's say, from a traditional learning approach, they are shy to ask questions. They think that asking questions is a sign of an ignorance, that if I'm asking questions, my friends are going to be laughing at me or thinking that I don't know. It's the right opposite. We need to actually celebrate students that are trying to ask, and sometimes they really ask interesting questions that you have never thought about it as a teacher. Հետաքննությունը իրականացնող ուսուցչի մյուս կարևոր գործառույթը հարցերի խրախ ուսումն է, մոդել ծառայելը, որ հարցեր տալը բավականին կարևոր է, եւ հետաքրքրության, սանի մոտ հետաքրքրության ցուցաբերությունը նշել է, հա, տոնել է, այսպես ասենք։ Ինչու է սա շատ կարևոր, սանը հարցեր տալու միջոցով կարողանում է դուրս գալ ուսումնառության այն շրջանակներից, որը միայն դասարանում է իրականացում ձեռքբերում գիտելիքներ, որ անհրաժեշտ է կյանքի համար, ինչպես արդեն նշեցին։ Մասնավորապես խոսնակը նշեց, որ ավանդական կրթական համակարգից եկող սաները խոսապում են հարցեր տալուց, միշտ պետք է շեշտենք, որ հարցեր տալը շատ կարևոր է, ողջունել է, հարցեր տվեք, մենք ողջունենք այդ հարցեր տալը։ Thank you. Our third inquiry teacher role is that she or he allows time for students to figure it out for themselves. This means that we need to flip the lesson and we need to create some open-ended exploration time for the learners in order to maybe experiment some with some, if we have a PA classroom, they can experiment using different equipment, instruments. If we have a math session, they can actually explore manipulatives and find out for themselves. This actually creates a good opportunity for the student to discover and make meaning for themselves with having this exploration time before a session. Մյուս կարևոր գործառույթը դասանային հնարավորություն տալն է, որ իրենք ինքնուրույն կարողանան աշխատել, ժամանակ հնարավորություն, որ իրենք վերհանեն, գտնեն, հարցակննեն, այսպես ասած, բոլոր այն խնդիրները, որ կա, դրա համար անհրաժեշտ է որոշակի ժամանակ եւ նաեւ պետք է ուսուցիչը պատրաստ լինի եւ պատրաստ է այդ հնարավորությունը, որ աշակերտն է կարողանան ինքնուրույն իրականացնել այս հետաքննության որոշ բաժինները։ Inquiry teachers also help students to make connections between ideas, between subjects, between inquiries. So as teachers, we all know that we work in a team. Like I'm not the only teacher teaching a certain class, for example, grade two. They have different teachers, and it is important for us to have collab meetings. All of us sit together in order to make connections of what we are learning in the classroom and build understanding for the learner. Because if you put yourself in place of the student, imagine a different teacher is coming every time in the classroom and talking about a different concept. Why not link them all together? This way the student can make a deeper understanding of a certain idea and look from different perspectives, which is very interesting from the point of view of the student. And one thing we can actually do is that as an example, let's say we are learning about, I will give an example of, let's say, about different artworks, how they express express an understanding or an emotion. From each subject, we can be taking a look from different perspectives. Maybe in PA, they can learn about different dance moves that can give out an expression. In the art classes, they can investigate different artists and how they maybe created artwork with different messages in them. In our English language session, we can be reading about different
texts that have a different goal in mind. So this way, each teacher is giving out a different lesson, but they're all connected to one main idea. Մյուս կարևոր առանձնահատկությունը հետաքննական ուսումնառության եւ ուսուցչի մյուս կարևոր գործառույթի շրջանակներում կապեր հաստատելն է բազմաթիվ գաղափարների առարկաների հետաքննությունների միջև։ Պատկերացեք, որ աշակերտը գնում է տարբեր դասարաններ եւ տարբեր դասամ տարբեր գաղափարներ է լսում։ Նա արդեն մոլորվում է, շփոթվում։ Հետաքննական մոդելը հնարավորություն է տալիս այդ գաղափարները մոդելները ստեղծել եւ մեկ թեմայի շրջանակներում հետաքննության շրջանակներում բազմաթիվ առարկաներ կարող են համագործակցել։ Օրինակ, եթե ուսումնասիրում ենք արվեստի գործերում, ինչպես են տարբեր էմոցիաներն արտահայտվում, ապա այս շրջանակներում կարելի հետևյալ կերպ անել։ Օրինակ, ֆիզկուլտուրայի դասաժամի 23 կարող են ուսումնասիրել, թե ինչ տարբեր շարժումներ ինչպես է տեղ ունենում։ Արվեստի դասաժամին կարող են ուսումնասիրել տարբեր հեղինակներ, ովքեր իրականացել են, չգիտեմ, այդպիսի շարժումներով նկարները։ Անգլենի դասաժամի ենթադրենք ուսումնասիրում են, թե ինչպես է դա արտահայտվում բառերի միջոցով եւ այլն եւ այլն։ Այսինքն մեկ կարևոր մեծ գաղափար ուսումնասիրում է տարբեր առարկաների շրջանակներում եւ աշակերտի մոտ ձևավորվում է համակողմանի, համընդհանրական մոտեցում գաղափար վերաբերմունք տվյալ հետաքննության վերաբերյալ։ Our fifth inquiry teacher role is very important that she or he encourages students to do the talking and thinking rather than doing it for them. So over here, I have an example of a strategy that we can use. I know that all of us are familiar with using the hands-up conversation strategy where we ask a certain question and wait whoever is going to be raising their hands. Usually, if we have a student, the classroom that has 20 students, mostly we're going to see that maybe 5 students have only raised their hands. To encourage more from the student side to do the talking and to share their ideas, we can actually use a strategy called think, pair, share. We can make them into, let them sit in pairs, discuss the idea together. This way, for students that are shy or students didn't have a chance to communicate in a bigger classroom setting, this gives them a chance for them to share and after all, have an opportunity in also doing the talking and sharing their thinking. Հետաքննությունը իրականացնող ուսուցչի մյուս կարևոր գործառույթը դասարանների մոտ խոսելու եւ մտածելու հմտության զարգացումն է եւ ոչ թե նրանց փոխարեն դա անելը։ Մենք բոլորս ծանոթ ենք ավանդական մոդելին, երբ անդադար հարց ենք տալիս եւ աշակերտներն այն ձեռքերն են բարձրացնում եւ պատասխանում, տվյալ պարագայում այն դասանի սաների քիչ մասն է մասնակցում եւ քիչ մասն է ներգրաված ուսումնառության գործընթացի մեջ։ Մինչդեռ կամի հետաքրքիր եւ պարզ ու պրիմիտիվ ռազմավարություն ստրատեգիա, այսպես ասենք, որի շրջանակներում դասանի սաների զգալի մասը ներգրաված է։ Անկամ այն սաները, որոնք ամաչ կոտ են, դա կոչվում է մտածիր, զույգ կազմի եւ կիսվիր քո գաղափարներով։ Ինչպես է դա իրականացնում, սաներին բաժանում եք զույգերի, տալիս եք հանձնարարություն կամ հետաքննություն, որ նրանք պետք է իրականացնեն եւ ըստ էության դասարանը ամբողջությամբ մասնակցում է այդ գործընթացին։ Եվ տվյալ շրջանակներում ամաչ կոտ աշակերտներն ովքեր չեն ցանկանում ձեռք բարձրացնել կամ խուսափում են պատասխանած, արդեն ներգրաված կլինեն ուսումնառության գործընթացի մեջ։ Our sixth inquiry teacher role is that we need to limit whole class instruction, which means the structure of our lesson should be mostly done in small groups or individual. From my experience, what I usually do in order to limit myself talking the whole time, at the beginning of the session, I'll make clear the instruction of the task. It can be on the board or on paper. I give them in details what they have to do during the session. This way, I know that my instructions were clear, they know what they need to do, and I let them after that to start investigating the concept on their own. It can be group work, it can be independent or pair work. Մյուս կարևոր գործառույթը դա ամբողջ դասարանին տրվող հրահանգների սահմանափակումն է։ Պետք է մտածեք մեխանիզմներ, չգիտեմ, օրինակ գրատախտակի վրա կամ ինչ-որ միտեղ գրված են այլ բոլոր հրահանգներ, որը պետք է սանեն իրականացնեն, ինչը կնպաստի արժանավետության բարձրացման ուսումնառության, քանզի սաները անթա չեն սկսի հարցեր տալ ինչն է անհասկանալի, այլ կարողանան տեսնել, լսել, հասկանալ, այսինքն հրահանգները պարզ ու հասկանալի կլինեն եւ ժամանակ չեն վատնի։
And our seventh point is very, very important in an inquiry learning approach, which is an inquiry teacher needs to build the reflective thinking into the daily routine. Reflective thinking should be part of our daily lives in the classroom. This means that it teaches the student how to reflect and expect things as how we do things. We can give them an opportunity to sit for a moment to think about why we are learning a certain concept, how does this implement in our daily lives, how it is connected to other things, and it makes them think for themselves and clarify the learning of this experience that they are having. It gives them a much more meaning and link it to their daily lives. We can use very quick reflective thinking techniques such as sentence starters at the end of the session or at the end of our inquiry journey. It can start by simple sentences if we are just giving it a try by asking the student, what is the concept that you grasped during the session? And they can reflect about it and share it in one sentence form. You can go further and tell them to illustrate what was their understanding of the following investigation or write about it. So different techniques can be used in order to also let the teacher know what they have understood during the session and how did they actually link it to their daily lives. Հետաքննություն իրականացնող ուսուցչի մյուս կարևոր գործառույթը դա հետադարձ կապի ապահովումն է անընդհատ, այսինքն ամենօրյա աշխատանքի մեջ այդ կապը ապահովելն է, այդ կապը ապահովելը հնարավորություն կտա սաներին ավելի բարձրացնել եւ հստակ դարձնել, թե ինչն է նրանք հետաքննում, ինչպես է նրանք հետաքննում եւ ուսումնառության ստեյցիան ինչպես է տեղի ունենում։ Ինչպես կարելի է իրականացնել հետադարձ կապի ապահովումը, դրա համար կան բազմաթիվ մեխանիզմներ, ամենապարզը յուրաքանչյուր դասին կարող է աշակերտին հարցնել, թե որն է այն կոնցեպտը գաղափարը, որ այսօր սովորեցիք, եւ սաները մեկ նախադասությամբ պետք է դա ձեզ իրականացնեն տան։ Կամ մյուս մոտեցումը, տեխնիկա մոտեցումը, որը հնարավոր իրականացնել, սաներին հնարավորություն տալ ներկայացնել, պատկերացնել, պատկերավոր կերպով ներկայացնել կամ բացատրել, թե ինչ իրենք սովորեցին այդ օրվա ընթացքում, այսինքն հետադարձ կապի ապահովումը ամենօրյա շատ կարևոր է ուսումնառության արդյունավետությունը բարձրացնելու համար։ Thank you. Our last point, which is the most important actually, is if we want to implement an inquiry-based learning approach, as teachers, we need to be great models and be an inquiry learner ourselves. The best inquiry teachers are continually inquiring into their own practice. They show students that they are learners too and bring an inquiry mindset into their own teaching. So me as a teacher, I need to be a great model in front of my students and show them that I am as well in the learning process and learning never stops. I show them sometimes it's okay not to know things. I am also investigating maybe interesting concepts throughout their inquiry journey. This actually gives them a very great understanding that the teacher is with us. She is also part of the team and she really is enjoying this learning journey. Հետաքննական ուսումնառության ամենավերջի կետը դա այն է, որ ուսուցիչը ինքը պետք է լինի հետաքննող ուսումնառող, այսինքն հետաքննող սան։ Նորմալ է երբեմն ասել, որ սանեն ես ինքս չգիտեմ դա, եւ ձեր հետ միասին հետաքննում եմ ուսումնառություն, իրականացնում ուսումնառություն, դա սանեն հնարավորություն է տալիս գալու, որ ուսուցիչը եւս իրենց թիմի մի մասն է, այսինքն ուսուցիչը մոդել է ծառայում սաների համար։ Եվ հաճախ կարելի է այնպեսի հետաքրքիր բացահայտումներ իրականացնել, որ հետաքրքիր կլինեն եւ սաների, եւ ուսուցիչների համար։ Այնպես որ ցույց տալ սաներին, որ դուք ինքն եք եւս հետաքննող ուսումնառող եք, հարատև ուսումնառող, շատ կարեւոր է սաների համար։ And now we're going to move to the next slide where we're going to discuss the student role in the classroom or beyond the classroom. I have chosen five major roles. The first one, that students view themselves as learners in the process of learning, which means they look forward to learning and they have a desire to learn more. This is seen a lot in the students whenever we are teaching them or they are experiencing a certain inquiry concept. They really enjoy the process. They show that they have interesting questions. They want to explore more. They want to observe and investigate, gather information. And another thing is also seen in a student is that
students accept an invitation to learn. They are willingly engaged in this exploration process. They exhibit curiosity because this is something that interests them. After all, however we are starting the inquiry sessions is we are asking the students to give us their interest and what questions they have. This is why we can see that the students are basically involved in the classroom. Another thing that is also seen in a student in a classroom, which is they plan and carry out the learning. They have a voice in their learning journey and they critique their learning practices. This is very much emphasized in inquiry-based learning is that we highlight for the students to reflect on their weaknesses and strengths. At the beginning of the journey, we ask the students for them to have to reflect what are their weaknesses and what are their strengths. Accordingly, we build on it throughout the journey one-on-one to see that let's say a certain student needs to work more on their writing skills and we help them out or we guide them throughout the session. This is done also throughout the year. And we can see that at the end of the year, once they reflect back on their journey, sometimes they are fascinated with their improvements that at the beginning of the year, they started with having, let's say, a certain weakness, and then they realize that I became better. I actually developed myself. This is something very important to highlight on as well. Հիմա եկեք տեսնենք, թե որն է Սանի դերակատարումը հետաքննական ուսումնառության մեջ, տեսնենք, որ Սան այստեղ հետաքրքիր 5 դերակատարում ունի։ Առաջինը Սանը կարծես թե ընդունում է այդ մարտահրավերը ուսումնառության եւ ակտիվ կերպով ցանկություն հայտնում ներգրավել հետաքննության գործընթացի մեջ, ինչպես ուսումնասիրություններն են ցույց տվել։ Սանեն իրենք իրենց դիտարկում են որպես ուսումնառողներ հենց այդ ուսումնառության գործընթացի մեջ, հասկանում են, որ իրենք իսկապես սովորում են, հա, մասն այդ գործընթացի սովորելու երբ որ իրականացնում է հետաքննությունը։ Սաները բարձրաձայնում են հարցեր, բացատրություններ են առաջարկում, կիրառում են իրենց դիտարկումները, այն ինչ որ տեսել են հետաքննության ընթացքում։ Սաները պլանավորում են եւ կազմակերպում են իրենց ուսումնառության հանձնարարությունները, տեսեք ինչքան ինքնուրույն են։ Սաները քննական են մոտենում իրենց ուսումնառության գործառույթներին, սա ինչ է նշանակում, սաները իրենք են իրականացնում շատ հաճախ նաեւ վերլուծություն հետաքննություն սկսելուց առաջ, թե ինչպիսի թերիկ եւ ուժեղ կողմեր ունեն եւ ամբողջ տարվա ընթացքում երբ իրենք արդեն ուսումնառությունը իրականացնում են կարող են հետևել թե ինչպես է տեղ ունենում պրոգրեսը հաճախ սաները տեսնում են որ ուսումնական տարվա սկզբում որոշ բնագավառներ իրենք թերություններ են ունեցել տարվա ավարտին այդ թերությունները վերացել են այսինքն սանը կարող է տեսնել իր իսկ ուսումնառության պրոգրեսը հետաքննական ուսումնառության պարագայում. Thank you. I'm going to move on to now observing an overview of an inquiry journey, how does it actually take place? And usually our inquiry journey takes place between 4 weeks up to 6 weeks. So it's a continuous learning process. On every slide, I'm going to be highlighting every stage of the inquiry journey by giving example what takes place during this time and also give examples from my experience while I was teaching a grade 2 classroom. This way, maybe we can understand more how does this implement in a classroom setting. So let us start with framing the inquiry. What does this stage mean? Framing the inquiry is the initial stage of our inquiry journey. Over here, teacher. Եթե դեմ չեք, մի հատ սահիկ հետ գնանք, գուցե ուսուցիչները այսպես պատկերացնեն, հա, բացատրեմ։ Մի սահիկ հետ one slide. Okay, thank you very much. Հիմա սիրելի ուսուցիչներ, մենք տեսնելու ենք, թե ինչպես է կազմակերպվում հետաքննական ուսումնառությունը, տեսնում ենք այստեղ ցոլերը բավականին հետաքրքիր երբով ներկայացել է բոլոր քայլերը, խորտ կտամ ուշադիր լսել բոլոր քայլերը, ինչպես է իրականացվում։ Քայլ առ քայլ բացատրումը, եւ ցոլերն ասաց, որ հետաքննական ուսումնառությունը տեղ ունենում 4-ից 6 շաբաթվա ընթացքում։ Այժմ խոսելու ենք առաջին փուլի մասին, որը հենց հետաքննության ձևավորման մասն է։ Thank you. So I'm going to be discussing about the framing the inquiry. How does it start? This is the initial stage of our inquiry journey. Over here, teachers gather student ideas, questions, and suggestions. And the teacher are designing the inquiry journey. It's the first stage. They are framing up possibilities, clarifying the big picture.
They refer definitely, we refer back to the curriculum of the school, the guidelines, the standards that the student needs to accomplish by the end of our inquiry journey. And taking the, those objectives into consideration, we build up the central idea and the lines of inquiry that we need to be moving on in our next stages of our inquiry. So over here, an example that maybe can make it more clear how I have done the framing. I came up with a central idea. I'm going to read it so that you can understand what we did in our coming stages. Our central idea, which is the big idea of our inquiry journey, was many factors play a role in the production of goods and merchandise. And in order to understand further, we had the lines of inquiry that we needed to investigate throughout the week. So we explored types of economical activities, the process of production, and the different roles people have in the process of production. Taking into this consideration, I had some skills in my unit planner that I had taken into consideration, where I needed to focus on their writing skills, on their research skills, on their organization skills. Also into math skills, we were working on addition and subtraction, problem solving, and so on. These are some examples that I would like to share to make it clear that this is also complements our curriculum and our objectives. Հետաքննության առաջին քայլը սկսվում է հետաքննության հենց հարցի ձևակերպումից, կարևոր կենտրոնական գաղափարի ձևավորումից։ Ստեղծեք ձևավորեք այնպիսի գաղափար, որը հետաքրքիր կլինի սաներին, առօրյա կյանքի հետ կապված կլինի և կմղի բավական հարցեր տալու։ Իհարկե այդ գաղափարը պետք է կապված լինի նաև կրթական համակարգի դպրոցի կամ պետական ծրագրի հետ, բայց կապը հիմնական կարևորը որ լինի իրական կյանքի հետ։ Հիմա այստեղ օրինակ կտրված, որն է այդ գլխավոր մեկ մեծ գաղափարը, որի շրջանակներում սաները օրինակ կարող են իրականացնել հետաքննությունը։ Եվ այդ գլխավոր կարևոր հարցը հետևյալն է. Շատ գործարաններ կարևոր դեր են կատարում ապրանքների արտադրության մեջ, այսպես ձևակերպենք։ Սա ամենամեծ գլխավոր հարցն է։ Այն ունի իր ենթակետերը, որոնք սաները պետք է ուսումնասիրեն շաբաթների ընթացքում։ Օրինակ, առաջին ենթակետը կամ հետաքննության առաջին ուղղությունը դա տնտեսական գործունեության ձևերն են։ Երկրորդ ենթակետը դա արդյունաբերության ձևերն են և երրորդը մարդկանց դերակատարումը արդյունաբերության այդ ձևերի մեջ։ Սանք այն երեք ենթահարցերն են, որոնք սաներն ուսումնասիրելու են։ Իհարկե ուսումնասիրության ընթացքում նաև պետք է ձևավորվեն սաների մոտ բազմաթիվ այլ հմտություններ, որոնք հենց ուսուցիչը ցանկանում է զարգացնել։ Օրինակ, գրելու հմտությունը կամ կազմակերպելու հմտությունը, ինքնակազմակերպման հմտությունը կամ օրինակ հենց հետազոտություն անցկացնելու հմտությունը։ Այսինքն առաջին քայլը հարցի ձևակերպումն է, մեծ գաղափարի ձևակերպումը։ Now moving on to our tuning in stage, in this phase of inquiry, the teacher is essentially tuning in the student's thinking. The teacher takes a very active role as an inquirer, with student thinking being the focus of their inquiry. Students are typically making their thinking visible in a range of ways. We can give them different strategies that let them share their thinking and share their questions during the stage to make it visible to everyone. And we can make it through a structured task, through play, different methods. It can be through maybe a presentation, through writing, through maybe videotaping themselves and talking about a certain thinking that they want to share with the class. And importantly, the information that teachers are gathering at this stage helps us as teachers to make the further planning in the coming weeks. Because at this stage, we are provoking their interest. We are seeing what are the things that interest them. Because if you take a look at the central idea, a lot of things can provoke the student to come up with ideas. So at this stage, we are just introducing the central idea and the lines of inquiry. But after that, the students are sharing their interest with us. And accordingly, we are creating their inquiry journey according to what are the questions that arise in the provocation stage. I would like to share now some of the example tasks that we have done in our classroom. As a provocation in the classroom, I got a lot of interesting products
into the classroom to let them observe closely to find out the information labels on different products. They took pictures, they wrote on their iPads to share the things that actually made them think about. There were interesting questions coming up, like why this certain product is made in a different country and not in the country that I live in. Some students were fascinating with the product itself, how it's made. And these all questions are written on a board for us as teachers to continue with their planning. What else we did in the coming sessions, we actually went to different factories in our country for themselves to observe how certain products are made. Over here, we can see a picture of a product of a factory where makes their own uniforms. The uniform that they wear in the classroom, they were really, really interested to see the process. And they came up with more interesting questions that they wanted to find out about how, for example, the textile comes from a different country and it's made in Lebanon, the place where we live. And accordingly, in order to also work on our skills, we watched some videos of how products are made and we wrote down the steps. This also helped them in order to develop their writing skills and to develop it throughout the sessions. Like we did it in several sessions in order to work on the following different skills. Երկրորդը դա կոչվում է խթանմամբուլ, եւ խթանմամբուլում շատ կարեւոր է աշակերտների հետաքրքրությունները, հա, այդ զարմանալու պահը վերհանելը։ Եւ այս փուլը շատ կարեւոր է նաեւ նրանով, որ թեման ներկայացնելուց հետո ուսուցիչները պետք է իրականացնեն տեղեկությունների հավաքագրում, որպեսզի հասկանան, թե ինչպես են պատրաստելու ձևավորել իրենց հետաքննության ուսումնառությունը։ Եթե հիշում եք, թեման բավականին մեծ է եւ կարելի է բազմաթիվ տեսանկյունից այն ուսումնասիրել, բայց ճիշտ կլինի այն ուսումնասիրել հենց աշակերտների հետաքրքրությունը քրությունները հաշվի առնելով։ Ինչպես պետք է իրականացնել, դա կարելի է տեսաձայնագրությունների կամ հետաքրքիր պատկերների հարցերի միջոցով իրականացնել, խթանել աշակերտների հետաքրքրությունը եւ տեսնել, թե ինչպեսի հարցեր են սաները բարձրաձայնում։ Եթե հիշում եք հետաքննության այս մոդելը, որ մենք հիմա ուսումնասիրում ենք, դա գալիս էր արդյունաբերության գործընթացը եւ այստեղ աշակերտները ըստ էության որոշել են առաջին հերթին ուսումնասիրել, թե ինչ ինֆորմացիա են պարունակում պիտակները, եթե ճիշտ հասկացա շորերի վրա ճիշտ հիշեցի։ Հա, հետո մեկնել են Լիբանանի մի գործարան, որտեղ հենց արտադրում են սաների, մի ֆաբրիկա, որտեղ արտադրում են սաների այդ հագուստները, որոնք նրանք հագնում են դպրոցում, հա, ֆորմաները եւ սաները ուսումնասիրեն, թե ինչպես է տեղ ունենում այդ ամբողջ գործընթացը, որտեղից է կտորը գալիս Լիբանան, ինչպես են կտորը ձևում, կարում, այսինքն ամբողջ գործընթացը սաները տեսել են հենց գործարանում եւ փորձել են հարցեր բարձրաձայնել, որն էլ հավաքում է ուսուցիչը, որպեսզի կարողանա կազմակերպել իր հետաքննությունը։ I would also highlight another major thing, because now we're talking about implementing in the classroom. As you can see in the pictures, the teacher is actually creating and planning the lesson. There are no textbooks over here because I cannot be using, let's say, a science textbook, a math textbook, or an English language textbook randomly. It is not going to make it meaningful for our inquiry journey, because we are trying to find resources that is related to what they are asking or interested in, and accordingly we are trying to implement it in our classrooms. So over here we are designing the inquiry journey as teachers. This is one important thing also to notice about. Մի կարևոր դիտարկում եւս, ինչպես տեսնում եք, սաները չեն օգտագործում դասագրքեր, որովհետեւ դասագրքերում գուցե եւ այդ ինֆորմացիան չլինի եւ շատ դժվար կլինի հետաքննության մոդելը կապել հենց ինֆորմացիայի հետ, որը կա դասագրքերում։ Այս սաներն օգտագործում են ուսումնառության այլ գործիքներ, այստեղ տեսնում ենք iPad-ներ են օգտագործում, ինչը նրանց ավելի լայն հնարավորություն է տալիս գաղափար կազմելու, պատկերացում կազմելու ուսումնառության թեմայի վերաբերյալ։ Այսինքն դասագրքերը երբեմն հաճախ այդ ինֆորմացիան չեն էլ Thank you. Moving on to our next stage, and actually each stage, it can take us for 1 week. I have just over here sample pictures of our task, but we have done a lot of similar tasks in order to build deeper understanding. Moving on to our finding out stage of our inquiry journey,
Over here, typically the students at this phase are involved in the process of planning for and researching new information. They may be experimenting, searching the web, watching clips, emailing, or even listening to speakers in order to gather all this data and find out more about the concept that they are trying to investigate about. They are also recording what they are finding in order to later refer back to it and to when they have a deeper understanding. So everything that we are finding out, we have a journal, an inquiry journal, where they write down their findings. For example, it can be during a certain task, whatever we have done, it's all written down, and later we can see the whole process of their journey. I would like to talk about the following pictures that are from my inquiry journey in grade two. Over here, what students have done is that we experimented with different products around us. We tried to find what are the materials used, why they were used different. For example, let's say a raincoat. They questioned why it is made out of polyester and not cotton. This made them think about it, the purpose of every material that is used in different products and the purpose behind it, let's say. Why do we need to make it in a certain property, and why it's later good for us to use it? One other thing that they came up with is that they created a market in the classroom. This was, they came up with the idea of why not use these products in order to integrate it with our session of adding and subtracting, and make a market in the classroom where they can use the skills, and which is complements what they are learning about. Because whatever products we have around us, we actually need to buy them from a market. They actually made this interesting activity in the classroom, which really let them link to their daily lives and use these skills that we learn in the classroom and implement it over here. This led them, once they were investigating money in this activity, this led them to think further about how money has evolved around centuries, how it has changed, why do we have different currencies around the world, what's the significance of these symbols on the money. All these interests came up, and this is why we planned accordingly as teachers. Հետաքննության հաջորդ փուլը հենց ուսումնառությունն է, հետազոտությունը, փնտրել գտնելու այդ փուլն է, որի շրջանակներում սաները ինֆորմացիա են հավաքում ըստ իրենց հարցադրումների, նրանք սովորում են ըստեղյան կազմակերպել, կառավարել այդ ուսումնառության, հետաքննության այդ ամբողջ փուլը։ Այստեղ խոսնակը ներկայացնում է իր օրինակը, թե ինչպես աշակերտները իրականացնեն հետաքննությունը, հիշում եք թեման արդյունաբերության գործընթացներ, եւ օրինակ առաջին նկարի մեջ 20-ից մեկը ներկայացել է, թե անձևային այդ հագուստը ինչից է պատրաստված, որ երկրում է պատրաստված, եւ երբ ինքը սկսել է ուսումնասիրել, օրինակ հարց է ցակել նրա մոտ, ինչի օրինակ այդ հագուստը պատրաստված ոչ թե բամբակից, այլ պոլիեստերից, այսինքն սանը սկսել է ավելի հետաքրքրվել տվյալ թեմայով, հարցով։ Հաջորդ փուլը եղել է արդեն սաները որոշել, որ կարելի է իրականացնել օրինակ դպրոցում այսպես մարկետ, հա, արկու վաճառքին անում, երկրորդ նկարը տեսնում եք։ Այս բաժնը արդեն ուսուցիչը օգտագործել է, որպես նրանց բացատրի եւ սովորեցնի գումարելը եւ հանելը, առևտուր անելու միջոցով սաները սովորել են գումարելը եւ հանելը։ Տեսնում եք, սա դառնում է ստեղության իրական կյանքի հետ կապ հաստատող գործընթաց։ Եվ մյուս քայլը, որ տեսնում եք, սաները հետաքրքրվում են, եթե կա դրամ, ապա ինչպես այն փոփոխությունները ենթարկվել եւ ինչպես է դա տեղի ունեցել, եւ սկսել են, եթե ճիշտ եմ հասկանում, մեկնել են թանգարան, ուսումնասիրել են թանգարանում դրամի պատմությունը, այսինքն մի ամբողջ շղթա է տեղ ունենում, երբ սանը սկսում են մի հարցից եւ ուսումնառությունը նրան ստիպում է գնալ այլ հետաքրքիր հարցեր իրականացնելու։ Moving on to our next stage, it's the sorting out stage of our inquiry. This is a critical phase of the assessment of understanding. In this phase, students are typically analyzing and sharing their discoveries. They can use math, art, language, different subjects that we learn from different perspectives in order to understand the bigger picture. And this process actually helps the teacher to get the information from the students to see their understanding and if they have actually acquired the following concept that we are learning. In our grade two classroom, we started thinking about these economical words that are used in
in our production line, let's taking into consideration the producer, the consumer, how a product is made, and specialized jobs, how it's important for these people to have a specialized job and their importance for us in the economy. They further in the research about different products, how they move from one country to another, the export and import process. So all these concepts that they are learning through different tasks were also given formative assessments for the teacher to know how well the students are understanding. Because now we are right in the middle of our inquiry journey, it is important for the teacher to follow up on these understanding and to see if there is any gap she needs to consider, and maybe she needs to consider to further do several sessions for the gap that she has noticed in some of her students. Հաջորդ փուլը դա արդեն դասավորումն է, դասակարգումն է, եւ այս փուլում հնարավորություն են ստանում տեսնել, թե ինչպես են աշակերտները մտածում, ավելի խորքային իրականացնել մտածողության այս շերտերը։ Այս փուլում ստանեն իրականացնում են ինֆորմացիայի մեկնաբանում եւ հմտությունների զարգացում ուրիշների հետ, ինչպես տեսնեք վերևի առաջին կարող պատկերված է թեմայի հետ կապված մի այսպիսի պատկեր, եւ սկսում է product-ը արտադրությունից, մինչեւ ինչպես է հասնում սպարողին, այս շղթանը ամբողջ ուշցիան ներկայացված, թե ինչպես պետք է սանեն իրականացնեն այդ հետաքննությունը։ Երկրորդ նկարի մեջ պատկերված է աշխատանքի բաժանումը, հա, մասնագիտական բաժանումը, եւ սաները ըստ էության ուսումնասիրում են հասկանում, ինչպես է տեղ ունենում աշխատանքի մասնագիտական բաժանումը արդյունաբերության մեջ, եւ երրորդը պատկերված է թե ինչպես է տեղ ունենում տարբեր երկրների միջև այդ առևտուրը փոխանակում ապրանքների։ Այս ամբողջ ընթացքում ուսուցիչը հնարավորություն ունի ձևավորող գնահատման գործիքների միջոցով ստուգել աշակերտների գիտելիքները, որպեսզի հասկանա որտեղ կան թերացումը եւ որտեղ կան առավելություններ, կամ որ ուղղության վրա պետք է ուսուցիչը դեռևս աշխատի։ Այսինքն հետաքննական ուսումնառությունը ընթացքում կարելի է դեռևս ուղղորդել ըստ սաների ցանկությունների, հետաքրքրությունների եւ այն ուղղությամբ, որը որ ըստ էության սաները իրենց հարցերի միջոցով առաջ են քաշում։ Եթե ես Անի ջան ճիշտ հասկացա, ցոլերի կապը ընդհատվեց, ցոլերը դուրս եկավ։ Ես էլ եմ փորձում դա հիմա կարգավորել, բայց կարծես այստեղ չի։ Լավ, եկեք ժամանակը օգտագործենք ժողովուրդ, քանի որ մենք ուղիղ եթերում ենք։ Եթե հարցեր կան, ես փորձեմ հարցերը բարձրաձայնել, մինչև ցոլերը կապի հետ կապված խնդիր կա, հետ կվերադառնամ։ Այստեղ հարց առաջինը, որը տեսնում եմ, եթե դասագրքում տեղեկություն չկա, ինչպես կարող եմ iPad-ներում եւ համացանցում գտնել, ասեմ, որ դասագրքի տեղեկություն բավականին սահմանափակ է եւ այսօր շատ երկրներ այլևս դասագիրք չեն տպում, չեն էլ հրատարակում, այլ տալիս են այսպիսի մեծ ցանկ եւ ասում են, այս թեմաներն ուսումնասիրեք։ Ես հասկանում եմ, որ Հայաստանում շատ դժվար է դուրս գալ համացանց եւ ինֆորմացիա փնտրել հայերեն լեզվով, բայց եթե օգտագործեք այլ լեզուներ, ինչ իհարկե դժվար է տարական դպրոցի, ընդհանրապես դպրոցի աշակերտների համար Հայաստան, ապա կտեսնեք, որ ցանցում, համացանցում բազմաթիվ ինֆորմացիաներ կգտնեք։ Այսինքն այս առումով դասագիրքը սահմանափակում է եւ ենթադրում ենք, որ դասագիրք հասկացությունը հայկական կրթական միջավայրից եւս կվերանա, որտեղ դասագիրքը գրում է մեկ մասնագետ, իսկ համացանցում ինֆորմացիան, որ փնտրում ես, բազմաթիվ տեսանկյուններից ես գտնում։ Լավ, եթե ուրիշ հարցեր կան, խնդր, ահա Ցոլե ջան, վերադարձեք։ As you know, in the Lebanon, the electricity cuts off, so I'm very sorry for leaving. Okay, I will share my screen and continue. Yeah. Let me just open. Okay, can you see my screen? Yes, now it's okay. So we were talking about sorting out. I'm going to move now to the going further stage of our inquiry journey. As you can see over here in the going further, this is a phase usually which involves the teacher giving out more responsibility to the student. We can see more students coming up with different projects, working on their investigations independently, and coming up with really big ideas. So what we did in our grade 2 class, since we were in
investigating how different products are made, they came up with different interesting products that they would actually like to make it in the classroom. They came up with how to make soap, how to make chocolate, and how to actually recycle paper in the classroom by them researching the steps, watching some videos. And we went to some places how that is made. They saw that in the factory itself, others will use technology as a resource to find out the process, how it's made. We got the materials, we followed the steps, and it was very interesting how they came with the different strategy, how to actually implement it in the classroom. And also I would like to add on, Mother's Day was approaching, they came up with an idea, why not make a packet for our moms, writing a nice letter on our recycled paper and giving it to our mothers. So it really made it very meaningful. Whatever we are making in class, we are actually using it in our daily lives and making connection. This is what really interests the student, makes them to enjoy their learning because there is a purpose behind it. Հաջորդ փուլը, այսպես կներկայացնեմ, ավելի խորքային ուսումնասիրել հետաքննել, հա ավելի մանրամասն, սա հնարավորություն է տալիս սաներին այս փուլում արդեն բարձրացնել իրենց հարցերը, հետաքրքրությունների հիման վրա ուսումնասիրություն իրականացնել, այս փուլում աշակերտներն աշխատում են ինքնուրույն եւ ինքնուրույն են կազմակերպում իրենց հետաքննությունը, եթե անգամ երկրորդ դասարանում են, պատկերված են երկրորդ դասարանի երեխաներ, օրինակ սաներից ոմանց դուր եկավ այսպես շոկոլադ պատրաստել, մյուսներին եթե տեսնում եմ այսպեսի փոքրիկ թվածներ են պատրաստում, որպեսզի ենթադրում են վաճառեն կամ բարեգործությունը իրականացնեն, ուսումնառության հետաքննության ընթացքում սաների մի փուլին հետաքրքրեց, թե ինչպես է տեղ ունենում վերամշակումը թափումների, եւ երրորդ նկարի մեջ երեխաները որոշեցին, որ կարելի է ուսումնասիրել, հետո վերամշակված թղթի վրա ծնողներին լավ ցանկություններ գրել եւ տալ ծնողներին, ինչպես տեսնում եք, ուսումնառությունը դուրս է գալիս դպրոցի դասարանի այդ պատերից եւ դառնում ավելի կենսական կյանքի հետ կապ հաստատող եւ ավելի իմաստ տալից է դառնում, այսինքն սաները իրենք են ցանկանում ներգրավել այս ուսումնառության գործընթացի մեջ եւ իրականացնել այն, ինչ իրենց հետաքրքիր է, ոչ թե այն, ինչ վերևից իրենց կրթական ծրագիրը ստիպում է իրականացնել, բայց հիմնական իմաստը այն է, որ ուսումնառությունը դառնում է իմաստալից, երեխաները միևնույն է սովորում են, եթե անգամ դա տեղի է ունենում ըստ իրենց հետաքրքրությունների եւ հարցերի։ Thank you. I would also still highlight some teachers, they have this misconception that whenever we are using inquiry-based approach, we are not developing the student, not reaching the objective. The important as a teacher needs to plan ahead of time to also implement the basic writing skills that student needs for that grade level, the reading skills, the certain important objectives that we need to cover by the end of the grade two. Over here, I didn't place all the tasks that we have done. I chose the main ideas of my inquiry journey, but definitely we have a reading session, but these readings are related to my inquiry session. If, for example, over here, we chose resources in our school library to read about export, import, how different materials are transported, how certain products are made. So even my reading is related to my inquiry. I'm not bringing texts that are that have from different concepts. So they're all related to one another. Որոշ ուսուցիչներ մտավախություն ունեն, որ հետաքննությունը իրականացնես, պետական ծրագիրը չեն իրականացնի, իրականում սա ուսուցիչը կարող է իրականացնել, ուղղակի նախորդ պետք է կազմակերպի եւ իրականացնի ինտեգրումը պետական ծրագրի հետաքննական ուսումնառության մեջ։ Օրինակ, եթե երկրորդ դասարանում պետական ծրագրով պահանջում են ընթերցանություն, կարդալ, ապա ուսուցիչը ինչ է իրականացել, կազմակերպել այն տեքստերը, ընտրել է գրադարանից այն տեքստերը, որոնք վերաբերում են հենց արդյունաբերության, արտադրության բնագավառին, եւ սաները կարդացել են, ըստեղության կարդալու հմտությունը զարգացել է, բայց թեման վերաբերել է հենց արտադրության, արդյունաբերության բնագավառին, ինչը պետական ծրագրի մի մասնաբաժինն է եղել եւ դա իրականացվել է։ Այսինքն պետական ծրագիրը այստեղ չի դուժում, ընդհակառակը պետական ծրագիրը կամ ուսումնական այդ ծրագիրը, եթե դպրոցական է կամ պետական համայնքային, ինտեգրված է հետաքննության ծրագրի մեջ։ Can I move to the next?
Այո, Սոլեջան, կարող եք։ So we are reaching by the end of our inquiry journey over here. It's the stage called reflecting and acting. So typically students are engaged in tasks that bring into action in some way. Learners are reviewing, revising, and reflecting on what they have learned in their inquiry journey. So because we are reaching the end, learners need to reflect on. And as I said earlier, a reflection activity that can be done simply, they can illustrate the main idea that they have acquired throughout this unit and give information what was their favorite concept, what was the thing that maybe we didn't get a chance to learn about, but they were interested in. So in a way, they are showing the student, the teacher, their thinking throughout different activities that can be done in this reflection part. And for taking action, over here, which was also student came up with, why not, since we had a market in the classroom, why not do real market for other elementary students? So they came up of doing a flea market, which was really interesting, how students come up with different ideas that the teacher does not think about. They actually made a flea market in the school. They sold the products that they got from their own homes using real money. This way it was also practiced whatever we have learned in our math session in buying, selling. They were actually implementing it with our classes. And once they got the money after finishing the flea market, they came up with using this money for a good cause. We went and bought some books for the school library and they donated these books, which was really meaningful. And we created this lovely experience. These students, by the way, now they are in grade 5. They still come to me and tell me about this experience that they have had. They never forget about it because it's something that shows like accomplishment they have done. They succeeded in something, they learned throughout the way. And after all, they took action, which is something really rare to see in most of our classes. So they put some notes in the books donated by grade 2 with their name. Now, when they visit the class, the school library, they can actually see these books have this great memory that something they have done ago. It's really nice having this experience. Me, myself, as a teacher, I will never forget it as well. Քանի որ մենք մոդելում ենք հետաքննության ավարտին, այս փուլում մենք տեսնում ենք հետադարձ կապի եւ գործողության փուլը, սա օգնում է սաներին, որպեսզի նրանք ուսումնառությունը իրականացնեն։ Ես միտեղ արձագանքում եմ ձայնս անջատեմ, ահա։ Սա օգնում է սաներին, որպեսզի իրենք ուսումնառության ընթացքում ձեռբերած գիտելիքները արդեն օգտագործեն, կիրառեն պրակտիկ դասին, այսինքն գործողություններ են ուղղում սաներին։ Եվ միաժամանակ հնարավորություն է տալիս հետադարձ կապ ապահովել, թե ինչպես նրանք սովորեցին եւ ինչ նպատակներ կարող են սահմանել հաջորդ ուսումնառության գործընթացների համար կամ ապագա։ Եվ այստեղ ներկայացվեց, որ քան դերսաներն ուսումնասիրում են հետաքննությունը իրականացնում, իրենք հանգեցին այն մտքին, որ եթե ուսումնասիրում ենք շուկան, հա, մարքեթը կարելի է իրականացնել, օրինակ վաճառք, մարքեթ հենց դպրոցում, եւ ներքին նկարում տեսնեք սաները վաճառք են կազմակերպել, տանից բերել այն ապրանքները, որոնք ցականցել է վաճառել եւ վաճառել են առաջին դասարանցների համար, եթե հասկացա, ու գումարը այնուհետեւ որոշումը, որ պետք է իրականացնեն, լավ նպատակի համար պետք է ծախսեն, որոշումը, որ վաճառքից առաջ ծած գումարը իրենք կարող են օգտագործել գրքեր գնելու համար, որոնք այնուհետև տվել են դպրոցի գրադարանին։ Ցոլին ասաց, որ այս երեխաները այժմ 5-րդ դասարանում են եւ հաճախ են գալիս ու ասում, որ իրենք միջև այժմ հիշում են այդ հետաքննությունը, որովհետեւ հետաքրքիր է եղել։ Իրենք հասկացել են, որ իրենք ինչ-որ գիտելիքներ են ձեռք բերել, տպավորիչ է եղել իրենց համար, իսկ դպրոցի գրադարանում գրքերն ամեն անգամ տեսնելուց հասկանում են, որ արժեքավոր գործ են արել։ Ցոլե ջան, վերջացեցի, բայց պիտի թույլ տամ, որ միացնեք բարձախոսը նոր։ Okay. This is our last stage of our inquiry journey, which is basically evaluating. As a teacher, we need to find out what the students have grasped by the end of this unit of inquiry. Basically, it can be like a summative assessment. And over here, I try to use an open-ended summative assessment that lets the student come up with any, way of strategy that they would like to share their thinking. I just gave them an open question and asked them to create their own product
and gave them some guidelines in order to have it on their product and see how much they have understood. After all, even if it's open-ended, you can use guidelines to make sure that they are including everything that is asked for. We made sure that they have understood, for example, on a package, where is it made, the ingredients should be there. Some came up with really interesting ideas, even mentioning the barcode, the pricing, creating their own product. And I made sure that they have actually understood through some of these questions that we had before acquired about them. I made them visible in our summative assessment by asking them, what material did you use in this product? Are you going to export it to other countries? So if the learner is able to answer these questions, I can basically know as a teacher that they have understood what does export mean, what is a material property. So through keeping them open-ended question, the student has this opportunity to share their answer and feel comfortable because I'm not giving them very strict guidelines of what to do. They can be super creative in coming up with any product that they want and feel free about it during the assessment. Հետաքննության վերջին փուլը դա գնահատումն է։ Ես հնարավորություն եմ տալիս հասկանալ, թե հետաքննության ընթացքում սանի ուժեղ եւ թույլ կողմերը որոնք են։ Գնահատելն էլ իր հերթին հնարավորություն է տալիս նաեւ հասկանալ, թե որ հմտություններն են ձևավորվել եւ ինչպիսին է եղել ընկալումը։ Վերջնական աշխատանքը, ամփոփիչ աշխատանքը եղել է բաց վերջավորության հարցերի միջոցով, եւ եթե տեսնում եք, այստեղ նկար է պատկերված ելակներով, երեխաները ստեղծել են իրենց product-ը, ոչ միայն ստեղծել են իրենց վաճառքի համար նախատեսված product-ը, այլև օգտագործում են բոլոր այն գիտելիքներն ու հմտությունները, որ ձեռք են բերել։ Հիմա ուղղակի անգլերենով է գրված, բացատրենք։ Ձախ կողմի վրա ներկայացված է Ադամի ելակների ծամոնը։ Հա, տեսնում եք, դիզայնը տրված, ներքևը գրված է հեռախոսի համար, էլեկտրոնային հասցե, գրված է որտեղ այն արտադրված։ Երկրորդ էջի վրա ներկայացված է, թե ինչ բաղադրիչունի ծամոնը, բարկոդը ներկայացված, ինչ որ տոկոսային հարաբերությունները ներկայացված, այսինքն ամբողջական product է ստեղծել երկրորդ դասարանի սանը։ Դրան զուգահեռ ներքևը տրված են հարցեր։ Օրինակ, սանը պիտի կարողանա այդ հարցերի միջոցով կողմնորոշվել, ուղղեց, այսինքն հարցերը ուղեցույց են վերջնական product-ը ստեղծելու։ Ինչ նյութեր եք օգտագործել ձեր product-ի համար, ինչ բաղադրիչներ այն ուներ, արդյոք դուք պատրաստում եք այդ product-ը արտահանել, թե մնալու է միայն երկրում, եթե պատրաստում եք արտահանել, ապա որ երկրներն եք տանելու։ Այն բոլոր գիտելիքները, հմտությունները, որ սաները սովորել էին, ձեռք են բերել ամբողջ հետաքննության ընթացքում, ըստ էության երևում է վերջնական ամփոփիչ աշխատանքի մեջ, որը թեստային չէ, այլ հետաքրքիր կրեատիվ աշխատանք է, եւ ըստ էության յուրաքանչյուր սան կարող է սա իրականացնել։ Thank you. Moving to our conclusion part, which is the last part of our session. In conclusion, the importance of inquiry-based learning is that it encourages students to become self-driven and lifelong learners, as we saw in our session today, how we can actually implement that in our learners. And these acquired skills are very important because they can later use it throughout their lives. After finishing school, whatever skill they acquire, they can easily use them in their daily lives and daily problems that they have. Եվ ամփոփման փուլում ըստ էության հետաքննության ուսումնառությունը հնարավորություն է տալիս եւ խրախուսում է սաներին դառնալ ինքնակազմակերպող, ինքնամղվող, եթե կարելի այդպես ասել, եւ լինել հարատեւ ուսումնառողներ։ Այս ուսումնառությունը ձևավորում է հմտություններ, որոնք անհրաժեշտ են սանին ամբողջ կյանքի ընթացքում, այսինքն ամբողջ օրվա ընթացքում ինքը ձևավորում է հմտություններ, որը կիրառելու է ամբողջ կյանքի ընթացքում։ Thank you. Thank you. And before I conclude, I have used the following references for my session. If you would like to take a screenshot to further be an inquirer and investigate the approaches to learning using the inquiry-based, you have the following books. You can find it online, a soft copy, and further read about it because there are very nice strategies that you can use that can make it easy for you the transition in using this approach as a teacher. And our last slide, I would like to thank you, Ms. Seta and Edu Armenia for giving me this opportunity and being part of this event, which was very fruitful these 3 days. Thank you.
Շնորհակալ եմ Ցոլեջան։ Ցոլերը այստեղ ներկայացել է երկու այն գրքեր աշխատությունները, որոնք օգտագործել է գիտական մասը ապահովելու համար Սահիկաշարի։ Մենք ուզում ենք Ցոլերին շնորհակալություն հայտնել եւ ասել, որ շատ հետաքրքիր ու կարեւոր թեմա է Ցոլեջան։ Հետաքնությունը մի այսպիսի նոր գաղափար է, որ պետք է մտնի եւ հույս ունենամ կիրառի հայկական կրթական միջավայրում։ Եվ քանի որ թեման հետաքրքիր է ու նոր է, եթե դեմ չեք, եկեք լսենք, տեսնենք հարցեր կան։ Մեր հարգելի մասնակիցներ, եթե կան հարցեր, տեսակ ցոլերը մանրամասն, մանրազնին բացատրել է, կարծում ենք կիրառությունը դժվար չի լինի, եկեք հարցերի միջոցով տեսնենք ինչ բացթողումներ ձեր մոտ կան։ Ես շնորհակալություն եմ տեսա։ Հիմա եկեք տեսնենք հարցերը։ Okay, I will stop sharing so that I can answer some questions. Yeah. Քանի որ մենք ուղիղ եթերում ենք, Անի ջան, Facebook-ում էլ ունենք հարցեր։ Ես հետևում եմ, կարծես այս պահին դեռ ոչ, բայց 1-2 րոպե սպասեմ, միգուցե գրեն հարցեր։ Ինչը ձեզ հասկանալի չէր, ուզում եք հարցերի միջոցով վերհանել։ Կարծես թե հարցեր։ Լավ, սպասենք թող ներկայացնեն, եթե կա հարցեր։ Այ Facebook-ից կարող ենք վերել։ Ես խորհուրդ կտամ, եթե տեսակ ցոլերի երկու աշխատանքներն են, գրքերը որ վերցել էր, դրանք հեղինակավոր մեկը Մաքենզին, շատ կարևոր էսպիսի մի կազմակերպություն է, որը կրթության մեջ հետազոտություններ իրականացնում եւ աշխարհի առաջատար երկրներ հենց Մաքենզից են վերցնում, թե ինչ պետք է լինի, ինչպեսի պիտի լինի ապագա կրթական համակարգը։ Հիմա եթե անգամ Մաքենզին է խոսում այս մասին, ժողովուրդը մենք պետք է իրականացնենք, ուզենք չուզենք։ Հարցեր։ Հարցեր։ Այն հարցեր չունենք, Facebook-ում միայն շնորհակալություններ են միայն եւ մի դիտարկում, որ վստահ եմ, որ այսպիսի ուսումնառությունը հենց այս սոցիալականացմանը տանող ուսումնառություն է, կյանքի հետ կապ ունեցող կրթություն, ինձ համար կիրառելի է, շնորհակալություն։ Պետք է միստերին ինքը շնորհակալություններ են։ Ինձ թվում է Ցոլեր ջան, այնքան պարզ, հասարակ, հասանելի է ուսուցիչների համար, որ հարցեր չկան։ Հիմա պիտի ժամանակ տանք, որ իրենք մարսեն։ Այստեղ մի դիտարկում կա կարդամ հայերենով։ Եթե դպրոցում հետաքննելու հմտություններ ձեռք բերվեն, բուհում գիտական աշխատանք կատարելիս դժվարություն չեն ունենա։ Այո։ Բայց ինչի՞ մենակ բուհում։ Եթե որևէ մեկը չգնաց բուհ, պատկերացեք, մարդ, ժողովուրդ, մենք ապրում ենք 4-րդ արդյունաբերական հեղափոխության հեղաշրջման փուլում։ Լսեցիք, որ այսօրվա ձեռբերածը սովորածը վաղը ոչ մեկին պետք չէ։ Մենք բոլորս ենք լինելու հետաքննողներ, արդեն իսկ հետաքննող ենք։ Սա մեզ պետք է որպես կենսական հմտություն, հա, մենակ բուհը մի դիտարկեք։ Այնպես որ շնորհակալ ենք Ցոլեր ջան, շատ հետաքրքիր, արդիական, կարևոր մանրազնին ներկայացված թեմայի համար։ Շնորհակալություն ենք հայտնում եւ ասում, որ մենք դες էլի կսպասենք, եթե դեմ չեք մեր հարթակում, մեզ դուր եկավ։ Սիրով։ Շնորհակալություն շատ-շատ, տեսություն։ Տեսություն, բայ։